Ողջունին բոլոր բաժանորդներին ու հետևորդներին, այսօր նորից կլինի հերթական վիդեոներից մեկը տրեյդինգի մասին։ Ես այս վիդեոմ ցույց կտամ ձեզ երևի թե իմ ամենա դժվար, ասենց ասած վաճառք կատարած օրերից ինչ-որ մեկը, ռուսերենով ասած տարբովլյայի օրերից մեկը, ու միանգամից եմ ասում, ովքեր որ չեն հետաքրքրվում տրեյդինգի մասին կամ բամ չեն մտածում, որ ստեղով կարող են գումար աշխատել, ես միանգամից ասեմ ձեզ, որ դուք սխալվում եք, որովհետև այդ ամեն ինչը ձեզ պետք է փորձի ընթացքում գա, ու դեռ աուդիտորիան կվերադառնա իմ մոտ, չնայած որ նոր եմ սկսել ամեն ինչ անել, ու ամեն օր կփորձեմ մի հատ կամ մաքսիմում 2 վիդեո տեղադրել, ու այն ամեն ինչ, ինչ որ դուք տեսնում եք ստեղ, ես այդ ձեզ ուզում նաև թե ցույց տալ, թե նաև ասել, թե ստեղ ոնց է գումար աշխատում ու բոլոր նյուանսները ցույց կտամ։ Այս նոր էջա YouTube-ում ուղղակի այդ նորմալ է, որ շատերը չեն հասկանում սրա իմաստը ու միջով վերջ չեն նայում, բայց այն ուղղ որ նայում այն իմ ասած մաղված աուդիտորիան, հա։ Մի խոսքով, նաև այս առանձին էջերը կբացեմ կոնկրետ այս ամեն ինչի վերաբերող մարդկանց մասին ու նայեք։ Լավ, եկեք սկսենք վիդեոն։ Տեսեք, ես այդտեղ տեսնում եմ շատ լավ հորիզոնական, այստեղ նայում եմ նկարանումը, թե չէ, այդ լավ տեսնում հորիզոնական սկալպինգ, այսինքն երբ որ կուրսը, տեսեք, երբ որ դուք անընդհատ վիդեոն նայում եք, այդ ընթացքում դուք արդեն ավտոմատ սկսում եք անգիր անել իմ ասասները, ու երբ որ դուք անգիր եք անում իմ ասասները, այդ արդյունքը նրանից է գալիս, որ դուք արդեն ինչ-որ փորձ եք ունենում, այսինքն տեսեք, ես այս սիտուացիան, ես երևի 3-րդ թե 4-րդ վիդեոն է, 4-րդ վիդեոն է, թե 5-6-րդ վիդեոն է, չեմ հիշում կոնկրետ այս կալիդորում, տեսեք, վերևից գիծ եմ գծել, ներքևից գիծ եմ գծել, ու այդ գծերի միջև ուրսը ուղղակի հատում է, երբ որ կպնում է ներքևի իմ գծած գծին, հետո ես վիդեոներ կանամ, թե ոնց է գծերը ճիշտ գծել։ Ինքը կուրսը բարձրանում է դեպի վերև, տեսեք, 1, 2, 3 անգամ եղել է, 4-ը բայց չի մոտիկացել, ստեղ ես արդեն սխալ եմ անում, ստեղ ես ցույց եմ տալիս, որ չգիտեմ, ես մտածում եմ 1 կամ 2 րոպե մուտք գործեմ, բայց սխալ կետից եմ ստեղ մուտք գործում, չեմ հիշում, էսի պլյուս է դեթում թե մինուս։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, վերևի գծին երբ որ հատվում է, կուրսը ներքև է իջնում, տեսեք, 1, 2, չնայած 2 անգամ մի քիչ երկար է մնացել կուրսը վերև, 3, 4, 5 անգամ, մոտավորապես 5 անգամ կուրսը հատել է, վերևի գծը նայեք ու հաշվեք 1, 2, 3, 4, 5, ներքևից է 1, 2, 3, 4, բայց 5-րդը չի հասել ներքևի գետ, այդ արդեն լավ նշան չի ասենց ասած, բայց ես նախ առաջինը տեսեք, ստեղ երկրորդի դեպքում, երբ որ երկրորդ այս գիծն էր բարձրանում, ուզեցի մուտք գործեմ վերև, որովհետև նայեցի նախորդի դեպքում, տեսեք, նախորդի դեպքում ասենց ուղիղ փոքր հորիզոն ասենց գնում թեթև այդ ներքևի գետը, ու այդ ժամանակ ես արդեն որոշում եմ, որ երկրորդի դեպքում ես ուղղակի այդ հնարավորությունը բաց թողեցի, ու ասենց իմ հետ էլիա դեպքեր եղել, երբ որ ես ասենց մտածել եմ մուտք գործեմ, մուտք չգործեմ, այդ մտածելու արդյունքում մուտք չեմ գործել, ու իրականում դա պլյուս է եղել, շատ քիչ դեպքերում եղել է ասենեմ վայսի շրավը մուտք չգործեցի մինուս եղավ, տեսեք, այստեղ եւս տեսեք, առաջի անգամ երիկ չի ես բաց թողեցի, երկրորդ անգամ էլ, երբ որ կուրսը էլի բարձացավ վերև, հապեց համարյա թե մեր գիծը, էլի շատ լավ կետ էր մուտք գործել, թե կուզ մի ռոպե, ոս ու ես էլի պլյուս կնի, ես էլի մուտք չգործեցի, այս դեպքում ես արդեն վերջնական տեսեք մուտք եմ գործում ուղիղ մի ռոպե, բայց չգիտեմ, ես սիգնալը միջև վերջ նոր այսպես ասած պլյուս է լինում թե չէ, հիմա նայենք ու ավելի արդեն պարս կլինի, ստերևի թե վիդեոն պաուզա եմ տալիս, թավարմամբ փորձեմ վիդեոները մի քիչ կարճ անել, բայց կարճ այդ լրիվ հասկանալի ասենց ասած չի լինի այդ ամեն ինչը, այս իմ ամենա նյարդային, ամենա վատ տարգովլյա օրերից մեկն էր, ու միանգամայն ասեմ, որ ստեղ կարևորը դիսցիպլինան է, որը որ ես չպահպանեցի, ու արդյունքում ստացա, արդյունքում արեցի 6 գործարք, որը որ ես ասել եմ, որ պետք է լինի 2-3, ու այդ ամեն ինչը վիդեոմ նկարանել, նաև դաս որպես այն մարդկանց, ովքեր որ հետագայում խախտեն այդ կանոնները, ես իրանց ուղղակի այս վիդեոն ուղարկեմ, ասեմ նա, ես այս վիդեոյի մեջ խախտել եմ կանոնները, ու ես ստացել եմ մինուսը, տեսեք, հիմա սկրինշոտ եմ անում, ու սկրինշոտից հետո վсё պահպանում եմ ինձ մոտ, ու փորձում եմ արդեն հաջորդ գործարքը բարձրացնել 180, այսինքն տենց է 30-80, 180, հետո 400, ստեղ ես չգիտեմ ինչի, մտածում եմ ես 100% ստեղ ասենց ասած 100% չէ, բայց վստահ եմ, որ էլի կլինի, էլի 2 րոպե մուտք եմ գործում, տեսեք, դեպի ներքև,
Այստեղ 2 րոպե դեպի ներքև եմ ես մուտք գործում ու որովհետև հատելա արդեն վերևի կետերին, բայց ես չեմ նկատում, որ գրաֆիկը ներքև չի իջնում, այսինքն ինքը անընդհատ սենց աստիճաններով դեպի վերև է բարձրանում։ Ու տեսեք, ստեղ ես արդեն հասկանում եմ, որ սխալ եմ արել, բայց դե վիդեոն նկարահանվում է ու ես հենց մի մոմենտ մտածում եմ, կարող է այս վիդեոն չգցեմ, լավ վիդեո չի լինի բանման, բայց այլ դեզ բան չեմ մտածի, այդ ամեն ինչը ընթացքում ուրեմն ես կփորձեմ ուղղել։ Տեսեք, հիմա կուրսը շատ է բարձրանում արդեն վերև, ահա այսի արդեն շատ է բարձրանում, ես ես որով եմ անում out CHF գրածա ավստրալիական դոլարի եւ շվեցարական ֆրանկի, հա, ավստրիական դոլարի եւ շվեցարական ֆրանկի զույգն եմ նայում։ Կարճ ուղղակի ես իրենց այնտեղ երկար չեմ ասում, կարճ ոնց որ տեսեք, AUD-ա գրած ու CHF-ը։ Ես կարճ ասում AUD-ը CHF-ը, այսինքն, չգիտեմ, կամ CHF, այնտեղ կարճ ձև եմ մտածում, էլի ամեն ինչ ինչ չեմ ասում, ավստրիական դոլար, շվեցարական ֆրանկ, մի խոսքով ասում եմ ավստրիական, բան, AUD-ը CHF-ը։ Այսինքն Եթե հետո կասեմ վիդեոներ, օրինակ տեսեք, հիմա կուրսը տես 0, տեսեք 06431, 061, 0.0.0, sense ասեմ, 66431, այսինքն այդքան ոնց էր մի վարքյան մոռացա, այդքան շվեցարական ֆրանկա պետք, որպեսզի մենք առնենք ավստրալիական դոլար, մի ավստրալիական դոլար։ Ու տեսեք, ստեղ բնականաբար կուրսը վերև է բարձրանում ու ես ստեղ ստանում եմ երկրորդ մինուսը, ես նշանակելու էր արդեն, վսյո, ես էլ չպետք է շարունակեմ ու դուք վերջում տենաք, թե ինչ ալնում։ Ես ստեղ տեսեք, սկրինշոտ եմ անում, որ գիտեք ոնց, ես դեռ ինձ կամաց եմ այդ ամեն ինչին սովորում, որ նորմալ ասա շուկայ ասես բաներ, հնարավոր պրաբոյ այդ ամեն ինչը կոչվում, երբ որ ինքը տեսեք կալիդորի մեջ նորմալ կուրսը գնում էր ու ուղղակի ստեղ չնկատեցի ես, տեսեք հիմա կուրսորով ես մոտիկացնում եմ, ես չնկատեցի, տեսեք ստեղ կետեն եմ ցտալի, տեսեք էս հավասար են այդ երկուսը, տեսեք այդ երկու կուրսորին նայեք, այդ երկու կետերը, այդ այ ցախը ու աչը կուրսորից հավասար չէին մնացած 3 կետերի նախորդ, այսինքն մի թեթև, տեսեք հիմա ես գիծը դնում եմ, մի թեթև բարձր էր, տեսեք հիմա տեսեք կուրսորի գիծն եմ դնում, ինքը ասենց խաչուպաշ, տեսեք մի քիչ վերևա, երբ այն մի կետը մի քիչ վերևա ու անընդհատ ասենց ասած աստիճաններով կետը բարձրանում էր, այդ արդեն ինձ դաս, որպեսզի ես մյուս անգամ նկատելով նման իրավիճակ ես մուտք չգործեմ։ Տեսեք նախորդների դեպքում առաջի կետ, երկրորդ կետ սուր սենց կետ էր, այդ 100% անոցան ու 100% անոց այդ բնականաբար այդ ուղակի ասում ենք 100% չի, 100% այդ մետաֆրա ուղակի տենց օգտագործվում է, ընդհանուր առմամբ կան ինտերնետով տենց բաներ, 100% ստրատեգիա գրած է 100%, ընդ զմանկով ինչ ուի թե 100% ստրատեգիաներ, պատկերացրեք 5-ը դա լավ 8-ը 9-ը տարեկան երեխաներ կկարողանան մտնել, հա ես էլ նորությունն եմ մի հատ փորձում փնտրում, կարող ինչ որ նորություն ահել է, բայց չեմ գտնում ինչ որ մի բան։ Այստեղ Չասովի պոյասը պլյուս 4 եմ դրել, սա մասն էլ կլինի ընթացքում վիդեոներ։ Տեսնում եմ, որ ժամը, այսինքն թե հելել էր արդեն այդ նորությունը, մի խոսքով այստեղ չստացավ։ Խորհուրդ բոլորին, նորություններից առաջ մոտավորապես մի կամ 2 ժամ, նո մի ժամ առաջ ու հետ որ չի տրվում գործարքան։ Տեսեք, ես էլ վсё վերջնական որոշում, որ 400 պետքա դնեմ, ու այս պլյուս կլինի ասում եմ, ու ասում եմ, էսի լավ վիդեո կլինի ու դաս կլինի բոլորն անց համար, որ չխախտեն, բայց ես մի կեփ հետ եմ ելում, ու ի՞նչ եք դուք կարծում։ Ինչ եք կարծում, պլյուսա լինելու, բնականաբար չէ, մինուսա ալնում, էս են նախորդ, նայեք, ամենալավը ձեր սխալների վրա սովորելնա, այդ որ ասում են ուրիշի սխալների վրա, ուրիշի սխալները կարակ հիմք ընդունեք, բայց ձեր սխալների վրա պետք է սովորեք։ Հիմա ես այդտեղ նկատում եմ, լավ չգիտեմ իրավիճակ, չնայած դա այդքան է լավ չի, հիմա որ նայում եմ, այդ պայն ուղակի են որ ասում է ինչ բան էս ելնում, դեպի ներքև գնացող սկալպինգ կա, նիսխազիաշի սկալպինգ, դեպի ներքև գնացող, հեսա վիդեոներ եմ կանեմ, թե ընդհանուր առմամբ ինչ է իրանից ներկայացում սկալպինգը, շատ կարճ, շատ հասկանալի, շատ պարզ վիդեո։ Ու ես դե որոշում եմ, չնայած տեսեք, այդտեղ չեմ, տեսեք, անցածի կետը, անցած սուր այդ կետը, հատում ամեն ներքևի իմ գծած այդ ռոզվի, հա, գծին։ Մյուսը չի հասնում դրան։ Ու ես դե մուտք եմ գործում, չգիտեմ, քանի րոպե, 4 րոպե, հա։ Ա
Տեսեք, ես ստեղնում եմ kind of գրաֆիկը, ինձ թվաց всё, այ կուրսը չի բարձրանում, ի թեթև է, տեսեք, իջավ ներքև, դա ռազվարոտն է։ Բայց ça fake-ը վի ռազվարոտ էր, այսինքն ռազվարոտ, նայեք, ռուսերեն բառը թարգմանեն, ոքի հայերեն տերմինները ես շատ լավ չի լինում ասել։ Ռազվարոտ, երբ որ տրենդը մի կողմով գնում, օրինակ, մենակ իշտումա ներքև։ Ու իջավ ներքև ու всё, ստեղից սկսա վերև հենել այդ ամեն ինչը, ոչ մա ռազվարոտ, այդ կլինի վիդեոնի մեջ, այսինքն լրի փոխվում է տրենդի ուղղությունը։ Ռազվարոտ է այդում, լրի պրաբոյ կամ ասում են դրան, երբ որ քո ուզած ձևով ասենց ասած չի դու։ Տեսեք, ստեղ արդեն մի քիչ ասենց ասած ուրով են իջավ, ես մուտք եմ գործում 4 րոպե ներքև։ 3 րոպե ներքև ուրեմն։ Так. Ու էլի եմ սխալ գործում, ստե որովհետև վերև ավարտանում կուրսը լավ ինչ որ է, կարևորը գիտեք որ նա ես որ անցած վիդեոներում ասում եմ որ ես պետք է անեմ երկու գործակ, տեսեք, իմ ռիսկ մենեջմենթը, հեսա վիդեո կհանեմ առանձին թե ինչա ռիսկ մենեջմենթը ու մանի մենեջմենթը ու ստրատեգիան, այդ 3 տերմինները ամենակարևոր բանն են, ես ամեն վիդեոում ես ամեն ինչ ասելու եմ ու գիտեք ոնց ես էլ եմ տենց սովորել, ես ինտերնետով վիդեոներ եմ նայել ու կոնկրետ մի հատ էջ եմ նայել ու այդ էջով եմ սա հիմնականը սովորել, ես իրա վիդեոները մի անգամ չի որ նայել, եմ շատ եմ նայել։ Հետագայում ես կբացեմ իմ այդ ցուցակը, դուք կտեսնեք թե ես ու եմ նայել ու դրանից արդեն կմտածեք, արժի սրա մեջ շատ խորանալ, թե չէ, որովհետև եթե ես ձեզ ասեմ, հա տեսեք, ինչև է սա շարունակել, ես ստեղ ինչ եմ հասկանում, որ կուրսը ներքև քիչնի, տեսեք, բարձրացավ, իջավ, բարձրացավ, իջավ, իջավ, բարձրացավ, ստեղ շատ է իջնում, չեմ հաշվում, բարձրացավ, մի խոսքով, տեսեք, ինչ եմ գծում, կարմիրով կուրսը ներքև, կարմիր, եթե ես գծում եմ, կուրսը ներքև է իջնում, կանաչ, եթե գծեմ, կուրսը վերև կբարձրանա, նշանակում է, այդ տենց է, կարմիր ներքև, կանաչ վերև, տեսեք, ստե ես ցույց եմ տալի, տեսեք, ինքը արդեն սենց, ես նայեք, պարզ գծում եմ, թե ինքը ոնց մոտավորապես կետ է, ինչից եմ այդ հասկանում, որովհետև անընդհատ են հաջորդ մի կետը, մյուսից բարձր է, տեսեք, սլակներով էս է ստեղ հատեց, տեսեք, մյուսը, ստեղ ես ցույց եմ տալի, որ ինքը անընդհատ իր կետերը, հիմա ես ստեղ ավելի մանրամասն ցույց եմ, տեսեք, աստիճաններով, տեսեք, գծում, անընդհատ մեկից ցածր է, ստեղ արդեն ընդհակառակը դեպի վերև է բարձրանում, էս արդեն զնակ է, էս արդեն, էս էլ երկրորդ անգամ, որ էմոցիաները, երբ որ մարդու վրա վերխ են վերցնում, սենց է լինում, այդ բայնից տենեք, տեսեք, անընդհատ կուրսը վերև է բարձրանում ու արդյունքում, տեսեք, կուրսը վերև բարձրացավ, ուղղակի վսյո։ Հա ուրեմն ես մուտք չգործեցի, այդ բացատրեցի, ստեղ եմ տեսնում, տեսեք, ինչ լավ իրավիճակ եմ տեսնում, բայց չգիտեմ, ստեղ մուտք եմ գործում, թե չէ, որովհետև սայսականից շատ լավ է։ Տեսեք, իրար price action-ը կոչվում, պախոժ է սիտուացիա, այսինքն նման սիտուացիան էր, նման ինչ-որ դեպքեր, տեսեք, ինչ լավ է եղել, նայեք, 3 հատ, սենց համարենք լերա, ու տեսեք, լերերի բարձրությունը ամենաբարձր կետերը, ամեն մեկը մեկից բարձր է, դրա համար ես սենց եմ գծում իրան, որտեղ վերև ու միաժամանակ նայեք, անընդհատ թարմանում է մեր պիկերը, պիկ ինչա, պիկ ինչա, պրասատկա ինչա, պիկ այդ ամենավերևի կետն է, պիկ պրասատկա այդ ամենը, տեսեք, սա պիկերն եմ գծում, սա պրասատկանն եմ գծում, գծում, տեսեք, անընդհատ թե պիկերն է, տեսեք, ստեղից ցույց եմ տալի, որ ներքև պետքա գուրմուտ գործենք, ստեղից է ցույց եմ տալի, որ վերև, բայց վերև գնացողի դեպքում իհարկե եթե այս դեպքը ցանկալի է թե ներքևից վերև, թե վերևից ներքև, որովհետև բայց այդտեղ չգիտեմ ինչի ես մուտք չեմ գործում, տեսեք, անցա ուրիշ սիտուացիա եմ անցալի, որովհետև այդտեղ իմ ասած համբերությունն է, որ դու քո մեջ ունենաս, պետքա համբերությունը շատ լավ լինի, կառավարես ինքդ քեզ, ստեղ էլ փորձում տրենդով մուտք գործեմ, երբ որ տրենդը ուղակի սենց հանգիս ներքև աճում, չնայածի այդ քան էլ լավ տրենդ չի, էսի կարելի ասեմ դեպի ներքև գնացող սկալպինգը, սկալպինգ այդ երբ որ մի ուրովենից ինքը տեղափոխում մյուս ուրովեն, այդ ամեն ինչ ես մտածքում մանրամասն կասեմ, տեսեք, ոնց որ ես գծել էի ձեզ ցույց էի տվել սա դեպքում, տենց էլ եղավ, անընդհատ աստիճանը մի հատ վերև ու էս դաս բոլորին նաև ինձ ու իմ մոտ սքրինշոթների մեջ թե ինչ կարա լինի, երբ որ չհետևես ու այդ այս սա օրինակ համարվում է շատ նորմալ, տեսեք, դեպի ներքև գնացող տրենդ ու ստեղ էս ո՞նա, հա Ripple-ն է, էս կրիպտովալյուտա է, ես ունեմ մի քիչ Ripple առած, հեսա վիդեոներ եք անում դրանց մասին, կրիպտովալյուտաներ թե ոնց առնել ու խորհուրդ կտամ, որ կամաց-կամաց փոքր-փոքր քարակուսով առնեք, ստեղ ես տեսեք, սպասում եմ, որ մի քիչ կուրսը վերև բարձրանա, չգիտեմ, ու մուտք եմ գործելու դեպի ներքև ու չգիտեմ էլի ոնց որ թե մինուս էր գնում սրա դեպքում, ոնց որ թե չէ մինուս էր գնալու, հեսա ուղղակի այն մի դեպքը թե ինչ ես բաց թողեցի, ասում եմ, երբ որ տեսեք, չեք հետևում ինքներդ ձեզ, չեք, ես դե տեսեք, մանի մենեջմենթը պաշտպանում եմ, 30
180 ու 400, բայց 400-ի չէի հասնի, հա, ու ես դա տեսեք ինչ շրանկապ տեղից եմ մուտ գործում ընդհանրապես, այն որ եթե ես տեղից մուտ գործեի իրականում, պետքա մոտավորապես դնեի ոչ թե 2 թե 3 րոպե, այլ մոտավորապես պետքա դնեի մի ըստ գրաֆիկի նայելով 5-6 րոպե, որովհետև ստեղից հիմա մի քիչ վերև կբարձրանա ու էլի քիչնի։ Ուղղակի նայում ենք անցածի դեպքում, տեսեք, ստե դժվար բան չկա։ Դուք ինչքան շատ այս վիդեոները նայեք, ինչքան շատ արդյունք ունենաք, սենց ասած, ինչքան շատ դուք էս իմ վիդեոները նայեք, ու ընդհանրապես եթե ռուսերեն գիտեք, մտեք ռուսական կոնտենտով սենց վիդեոներ նայեք, այնքան շատ փորձ կունենաք, ուղղակի նաև պետք է ճիշտ վիդեոներ նայել ու ճիշտ վիդեոներ նայել ու ստեղ տեսեք, ես գծելուց հետո, այսինքն այդ գիծը գծելուց հետո, միջև այդ նախ էս աշխատում չգծեմ, ես հիմնականը գծում եմ ձեր համար, բայց նաև իմ համար էլ, որովհետև տեսեք, սենց ինչ բան։ Ես դա հասկացա, որ վсё, ես հիմա ակուր մինուս է։ Որտեվ անցածի դեպքում տեսեք, նայեք, հատում է մի կետին ու կուրսը վերև է բարձրում։ Իմինի դեպքում էլ ես մտա այն ամենաներքևի կետից, հասկանում եք, ստե ինձ մոտավորապես երևի պետք է մի 10 րոպե կամ մի 7-8 րոպե, որ կուրսը բարձրանա վերև, եթե այդ կետից եմ մուտք գործում, ու էլի իշնի ներքև։ Այսինքն ուստեղ ես ստանում էլի երրորդ մինուսը արդեն։ Երրորդ մինուսն եմ ստեղ ես ստանում։ Այս իմ ամենա դժվար վաճառքի օրերից մեկն էր ու հիշում եք, ես ձեզ որ ասացի, ես դեր դեմո հաշվով գումար կաշխատեմ։ Այս դեմոն նաև սրա համար է շատ անում, որ օրինակ եթե ես գումար ռեալ գումարներս ուներ, ես հիմա կկորցնեի։ Ճիշտ է, ճիշտը սովորելա նաև ռեալի վրա, որտեվ դեմոյի վրա ոնց որ այդքան չի լինում, բայց ես իմ մեջ կարացել եմ, ասենց ասած, նենց սարքեմ, որ ես նայելով այս ամեն ինչը, ես ինքս ինձ տեսնելով, որ դեմոյ է գրած, ինձ տամա, ինձ պատկերացնեմ ես, որ ես վաճառք եմ անում, գործարք եմ անում ռեալ գումարով, դրա համար ես ասենց ասած բերեժիվատ եմ անում, ես բան եմ անում, անհանգստանում եմ, որ մինուս հանգած չգնա, բայց եթե դա ամեն ինչը պետքա հելնի էլի, թե իմ մեջից, թե բոլորն այն, որ ուզում ես սրանով զբաղվի։ Հա, ես նայեք, տեսեք, ripple-ի ձևով ripple-ում նորից եմ ու արդեն all-in, այսի 5-րդ գործարքն եմ ես արդեն անում։ 5-րդ գործարքը մի քիչ վերևից եմ անում ու այստեղ ես սպասում եմ, որ կուրսը ներքև ճիշտի։ Մուտք եմ գործում 2 րոպե ու արդեն միանգամից վիդեոն միացնում եմ։ Այդ տեսեք, այստեղ անցածը, այստեղ նայում եմ միացրած, թե չէ, ու տեսեք ինչ անում։ Կուրսը ներքև է իջնում, հասկանում եք։ Ու այս այլի է ներքև իջնելու։ Ու ես այստեղ տեսնում եմ, որ չնայած չեմ հիշում, թե կուրսը ներքև է իջնում, թե չէ, բայց համենայն դեպս այն ամեն ինչը այստեղ վերջի պահին, տեսեք, շատ վտանգավոր, վերջի մի վարկյանին, շատ վտանգավոր, մի կետ ընդամենը պլյուս, տեսեք, շատ վտանգավոր պլյուս, հիմա այստեղ կմոտիկացնեմ, դուք ավելի մանրամասն կտեսնեք, տեսեք, շատ վտանգավոր, ու ինչ եք կարծում, ստե տեսեք, 713 վերջ, գոնե մի քիչ հետ եմ վերել, սենց ասած, էլ պետք չի շարունակել, ստե արդեն մտնում է ազարտը, էլ գոյություն ունի, չունի risk management, էլ գոյություն չունի money management, էլ ոչ մի բան գոյություն չունի իմ համար, ստե ես ուզում եմ մի հատ էլ մի բան անել, հետ վերել ու հետո վիդեո անեմ, որ տեսեք, ես սենց եմ արել, բայց էսի սխալա, ճիշտ է, ես հետ վերեցի, բայց էս սխալա, բայց էսի շատ լավ էլավ դաս, որ մյուս անգամ, եթե 2 հատ մինուս եղավ, վсё, վերջ, Խի, որովհետև ես կարժամկետնում չեմ կենտրոնացել սա վրա։ Ես այդ գումար չեմ մտել աշխատելու կարճաժամկետ։ Ես մտել եմ ստե հեռանկարային մասշտաբով, այսինքն կարճաժամկետում ստեղ գումար չեմ աշխատում։ Եթե կարճաժամկետում ստեղ մտնես, խոսքի չգնեմ, մի 5 օրվա մեջ, այդ կազինոյա, վсё, տեսեք հիմա ոնց է կուրսը ներքև իջնում, ես սալակով սենց դժված սենց բաներ անում։ Ու տեսեք, այսինքն լրիվ իմ գծածը ճիշտ էր, ուղղակի զուտին ժամանակը չհերիքացրես, տեսեք, մոտավորապես ինձ պետք կլիներ, տեսեք, գիծը ցույց եմ տալի կուրսորով, ու հիմա այնտեղ, հիմա ասեմ, որ կուրսը միանգամից իջավ, այն որ ներվայնացած մի խոսքով, էդի, բայց ինչ լավ բան, այս ամեն ինչից փորձում լավը քաղեմ, ինչ լավ բան ստեղ քաղեցի, նախ որ դաս եղավ, որ էլ չխախտեմ risk management-ը, թե իմ, թե բոլոր նրանց համար, ովքեր որ նայում են, մյուսը, ստեղ ես ինչն եմ նկարում, հա, ես տեղելի եմ մուտք գործում, ճիշտ է, մի հատ 400 մի հատ օլնիով, տեսեք, մեկը մինուս է գնում, ես խոսացի չնկատեցի, այսինքն ես 6-րդ գործարքն եմ անում, 6-րդ սիգնալն եմ մտնում, ոչ թե, ու տեսեք, ստեղ արդեն վերջի կետնա,
Կուրսը էլի ներքև աիշնում, նայեք, ուղղակի այն վաղջ խոսում է, չկարացած, տեսեք հիմա, ահա, ես եմ 60, տեսեք, ես երբ որ 700 քանիս էր, փորձեցի 400-ով մտնեմ, տեսեք, ընդամենը մի օպե, ընդամենը մի 40 վարկյան ինչ չէր իքացած, որ կուրսը ներքև իջնի։ Ու էլի իմ կանխատեսածը, ասենց ասած, լավ կանխատեսած չէ, իմ այդ ամեն ինչով, ինչով որ ես գործարքները որոշում թե ոնց պետքա, էլի ճիշտ է, ոնց որ նախորդն էր ճիշտ, ոգի ժամանակը չէր իքեց, ստեղել էր ճիշտ, ու էլի ժամանակը չէր իքեց։ Ուստի արդեն ես վիդեոն վերջացնում եմ ու պարզ եղավ, տեսակ դուք, թե ինչ ա լինում, երբ որ խախտում ես ռիսկ մենեջմենթը, ու տակ մնաց 533 ու ես դրանով սյո վերջացրեցի ու էլ չշարունակեցի, որովհետև էլ արդեն իմաց չուներ, այդ ամեն ինչը արդեն հաջորդ վիդեոն կտեսնեք, թե ինչ եղավ այդ մնացածի հետ, ինչ ա լինում, երբ որ չես կառավարում քեզ, տեսեք թե ինչ ա լինում, դաժե եթե 730 քանի էլ ես դեպի կայնեի, հաջորդ օրը նորից շարունակեի, հաջորդ օրը նաք 400-ից սկսեի ավելի թարմ ուղով, հասկանում եք, երբ որ դուք հա նստում եք դեմը, հա ինչ-որ բան եք անում, չի լինում, ձեր վրա արդեն էմոցիաները ձեր վրա վերցնում են իրենց ուժը, ու դուք էլ չեք կարողանում ազի կառավարել, այդ արդեն իսկ շատ վատ է, այդ պիտի կառավարեք, այդ ես նենց չի, որ սաղ, անգիր գիտեմ, չէ, ես այդ ամենը սովորում եմ, ու էլ շատ եմ սովորել, ուղղակի ես չեմ սպասել, սովորեմ ու նոր վիդյոներ անեմ, ես զուտացել եմ համ սովորելով, անելով վիդյոներ անեմ, որ հետո հասնեմ ինչ-որ բանի, մարդիկ մտնեն, տեսնեն ու այդ օրը կգա, որ իրանք ինչ են բաց թողել, ու հիմա դրեք այն ամենասկզբի վիդեոից նայեք, թե ոնց եմ այդ ամեն ինչը սկսել, որովհետև ավելավ ասում եմ կարիայի արագությամբ առաջ շարժվում դեպի իմ նպատակը, դեպի իմ ցելը, դեպի իմ ամեն ինչը, քան արևի լույսի արագությամբ արդարացումներ, ապրվդանիներ ասեմ, ռուսական տերմիները կաշխատեմ հանը, մի խոսքով ավելավ կարիայի արագությամբ շարժվում դեպի իմ նպատակը, քանց, չգիտեմ, քանց օրինակ արևի լույսի արագությամբ արդարացումներ ասեմ, թե ես ինչի չեմ մտել, օրինակ տրեյդինգի մեջ, կամ թե ես ինչի ես մի բանը չեմ արել, որովհետև իմ նպատակներից մեկը, որ ես դրել եմ, որ ես լինեմ միլիոնատեր, իհարկե այդ միլիոնատերը չլինեմ դրամային, այդ շուկանից եմ եղել, միլիոնատեր, դե բնականաբար, հայ, սրա մասին է խոսքը, միանգամայն այս սրա մասին է խոսքը, դե այսով է վիդեոն սա էր, տեսություն, հաջողություն բոլորին, շուտով էլի նորից կլինի վիդյոներ, նորից այդ ամեն ինչը կլինի, սպասեք նոր վիդյոների, տրեյդինգի մասին, հայպ պրոյեկտների մասին այդ ամեն ինչը կլինի, դե, տեսություն, մինչ հաջորդ վիդյոներ։